Ողջույն սիրելի ակնդիրներ, եթերում 5 շաբթին է, այսօր ես հյուրընկալել եմ Տիգրան Աբրահամյանին, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, պատիվ ունեմ խմբակցության քարտուղար։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, պարոն Աբրահամյան։ Այսօր ես ուզում եմ մեր զրույցին փոքր անսովորտեղից սկսենք, քանիցս մենք ծրագրում էինք հանդիպել, չէր ստացվում, եւ դա պայմանավորված էր ձեր զբաղվածությամբ, հիմնականում դիրքեր գնալու այդ առաքելությամբ ձեր, դա ինչ է, անձնական նախաձեռնություն, թե պաշտպանության նախարարության հետ ինչ-որ համագործակցություն, աշխատանք, որտեղ դիցուք մեզ լրագրողներից չի հաջողվում այդտեղ ավելի հաճախ լինել։ Ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովը ունի վերահսկողական գործառույթներ, իհարկե դրանք ողջ ծավալով այս իշխանության պայմաններում իրականացնելը բավականին բարդ է, բայց ես ցանկացած իրավիճակում փորձում եմ հնարավորինս դա իրականացնեմ, նաև հաշվառելով այն հանգամանքը, որ տարբեր փուլերում, տարբեր աշխատանքային հանգրվաններում մշտապես բանակի առաջնագծի հետ աշխատել եմ, և իմ հիմնական ուղղվածությունն էր նաև հանրային խոսքում էլ անվտանգությանն է վերաբերում։ Բոլոր այն փուլերում, երբ որ պաշտպանության նախարարությունը խոչընդոտել է իմ այցերին առաջնագից, ես դա արել եմ առանց այդ թույլտվությունների։ Իհարկե, ավելի մեծ դժվարություններով, բարդություններով, հատկապես Արշակ Հարությունյանի, Արշակ Կարապետյանի ժամանակահատվածը ամբողջությամբ փակ է եղել։ Հիմա այս փուլում, հաշվի առնելով մեր վերահսկողական գործառույթը և նաև իմ հնարավորությունները, պաշտպանության նախարարությանը գրություններ եմ ուղարկում, և դա վերաբերում է ոչ միայն մարտական դիրքեր, այլ նաև զորամասային օղակ, տարբեր զորամասեր նաև այցելություններին, և պաշտպանության նախարարությունը ամեն դեպս խոչընդոտ չի հարուցում։ Իհարկե, ցանկացած պատգամավոր, նաև պատգամավորների այդ երիաշխավորության պայմաններում ցանկացած տեղ ունի մուտքի հնարավորություն, այլ բան է, որ իշխանությունները տարբեր փուլերում անընդհատ խնդիրներ ստեղծել են։ Այս պահին ես օգտվում եմ իմ այդ իրավունքից։ Շատ լավ։ Իսկ բարեփոխումները ինչի մասին իշխանությունները հաճախ են խոսում, բանակի բարեփոխումների մասին, առաջնագծում, դիրքերում կամ զորամասերում արդեն նկատելի է։ Որպես կանոն զինված ուժերի բարեփոխումների մասին խոսում են մարդիկ, խորհրդանում և նաև գործադրում, որոնք որևէ պատկերացում չունեն զինված ուժերի մասին։ Դրանցից մի մասի խնդիրն է ամեն գնով պահպանել իշխանությունը և ցույց տալ, որ ամեն ինչ շատ լավ է ընթանում։ Մյուս մասը ունեն որոշակի փորձ, սակայն դա ոչ թե օգտագործում են ի բարություն բանակի և զինված ուժերի բարեփոխումների, այլ իրականում թիրախավորում են բոլոր այն անձանց, ովքեր խոսում են զինված ուժերի մասին։ Ամեն ինչ չէ, որի անունը դնում ես փոփոխություն կամ փոփոխություն ես իրականացնում, որը կարելի համարել բարեփոխում, որովհետև կարող են մեծ փաթեթներ ներկայացնել, որի անունը դնում են բարեփոխում, բայց դրանով իրական տեղի ունենում օրենսդրական փոփոխություններ կամ փոփոխությունների շարքեր, բայց դրանք բուն նպատակին, այո, որևէ ձևով չեն ծառայում։ Մեկ օրինակ բերեմ, օրինակ ատեստացիայի գործընթացը, որը զինված ուժերում իրականացում է և ներկայացնում որպես բարեփոխում, տեսեք, հենց մենակ այն հանգամանքը, որ օրինակ քնչական, դատախազական մարմիններին, դատավորներին, պետական կառավարման այլ համակարգերում աշխատավարձերի ավտոմատ բարձացում են արել, որովհետև այդ ուժային համակարգը իշխանության պահպանման ֆունկցիա է ստանձնել, բայց զինված ուժերին այդ ավտոմատ բարձացումը չի արվել և ամբողջությամբ ամեն ինչը թողել է օրինակ ատեստավորման վրա։ Հիմա այն մարդիկ, ովքեր մեր համար կարևորագույն առաքելություն են իրականացնում սահմանագծին, իրանց հետ կապված բազմաթիվ բարերներ են ստեղծված, ատեստացիայի գործընթացից դա ենթադրում է ժամանակ, և այլն, և այլն, և այլն։ Ու դա այն դեպքում, երբ որ մեր զինծառայողները, հատկապես սպաները, անցվա ընթացքում կարող է մի քանի օր պարզապես գիշերն իրենց տներում, որովհետև մշտական մարտական հերթապահություններ, լարված ֆազաներ են, զորավարությունների, եթե անհրաժեշտություն լինում է կամ օրինակ հրաձգարաների, բաների և այլն, և այլն, օրինակ զբաղվածություն կամ մշտական, ու այս պայմաններում մենք փոխանակ բերենք մի հատ որոշակի մակարդակի
հասցնենք այդ սոցիալական բավարարումը, չէ, մենք լրացուցիչ խնդիրներ ենք ստեղծում, դա հետագայում բերում է ոչ միայն զինված ուժերի հոսքից, այլ նաև զինված ուժերում ծառայությունը ֆինանսական տեսանկյունից դարձնում է ոչ մարդկանց համար այդքան ցանկալի։ Իհարկե, ծառայության հիմքում ինքնին բառը հուշում է, առաջին գործոնը չի կարող լինել աշխատավարձը, որովհետև շատ փուլերում զինված ուժերի կազմավորումից ի վեր եղել է գաղափարը, եղել է նպատակը, որին ձգտել պայքարը եւ հասել ենք, բայց բնական է, որ կա որոշակի սահման նաեւ եկամտային առումով, որ մարդիկ պետք է ապահովեն, որ իրենց այդքան բացակայության պայմաններում էլ գոնե ընտանիքների միջին բարեկեցություն կարողանան ապահովել։ Այս մասը, որ շատ կարճ ամփոփեմ, կան բաներ, որոնք ապահովում են պայմանական համրաշինական ինժեներական աշխատանքների որոշակի ծավալ, թեև ուշացումով, բայց որոշակի աշխատանքներ նկատելի են, բայց այն հարցերը, որոնք պետքա բեկում բերեն զինված ուժերում, առաջինը գաղափարական հարցերը, երկրորդը զինծառայողներին պատշաճ վերաբերմունք եւ հարգանքի ցուցաբերումը նաեւ հասարակության շրջանում, բնականաբար չի իրականացվում։ Այն թիրախավորումները, այն որակումները, որոնք անդադ զինված ուժերի տարբեր օղակների ներկայացնելու նկատմամբ հնչեցվում են, դավաճաներից, դասալիքներ եւ այլն, եւ փորձ է արվում իշխանության կողմից այդ մարդկանց այդ որակումների ներքո ներկայացնել, բնականաբար դրանք հսկայական հարված են հասնում զինված ուժերի։ Այս պարագայում աշխատավարձ կբարձրացնես, սպառազինություն կբերես, թե համրաշինական աշխատանք կկատարես։ Մեկ է, բարեփոխման հիմքում պետք է լինի մարդը։ Եթե դու այդ մարդուն ոչինչ հասնում ես, եթե դու զինվորականի կերպարը վերափոխում ես եւ դարձնում ես փախնողի, դասալիքի կամ դավաճանի կերպար, որը հետևականորեն այս իշխանությունն անում է, բնականաբար դու որևէ բեկում եւ որևէ դրական փոփոխություն զինված ուժերում չես կարող բերել։ Այսպեսի մի հարց ցակեցի մայի մեջ, ձեր այցելությունների ընթացքում շփվում եք արդյոք սպայական կազմի պայմանագրային մեր ծառայողների հետ, իրենց սոցիալական հարցերի մասին նրանք բարձրաձայնում են ընդդիմադիր պատգամավորի ներկայությամբ։ Իմ հայտարարությունների հիմքում նաև այն դաշտային աշխատանքն է, որը ենթադրում է նաև տարբեր օղակներում եւ տարբեր խնդիրներ կատարող ծառայողների հետ զրույցները։ Մեկ բան պետք է հաշվի առնել, որ երկար տարիներ զինված ուժերի հետ առնչվելով բնականաբար նաև շատ շատերին էլ ճանաչում ես տարբեր օղակներում։ Հա, որոշակի բան կա զինված ուժերում կաշկանդող, դա ոչ թե մարդկանց նկատմամբ վերաբերմունքն է, այլ զինվորականին հատուկ այդ փակ, այդ նման հարցերում շատ ավելի փակ լինելը պատվախնդիր, այսպես ասեմ։ Այո, շատերը համարում են, որ խնդիրներ բարձրաձայնելը միգուցե կողքից կարող է տպավորություն թողնել, որ նրանք բողոքական են, նրանք ինչ-որ բանից վախենում են եւ այլն եւ այլն։ Ես դա հասկանում եմ եւ իմ աշխատանքային տարբեր տարիներին առնչվել եմ, բայց այն, որ առաջին հերթին իմ դիրքորոշումներում ու մոտեցումներում ես ուժեղ եմ նրանով, որ սպաների զինվորները շատ եմ շփվում եւ նաեւ տեղում շատ եմ մնում, դա բնականաբար միանշանակ է, որտեղ ուրիշ բան է, երբ որ դու տեսական բաներս քննարկում, ուրիշ բան է, երբ որ դու օրենքը զուտ օրենսդրական կամ քննարկումների մակարդակում ես դա արձարծում, լրիվ այլ բան է, երբ որ դու ոչ միայն գնում ես տեղում հասկանալու, թե ո՞րն է պահանջը, այլ տեղում հասկանում ես տվյալ փոփոխությունը այս կամ այն ձևով ինչպես է ազդում զինված ուժերի մարտունակության վրա, ծառայողների մասնագիտական պատրաստության վրա կամ նրանց ընտանիքների վրա։ Ես փորձում եմ այդ բոլոր փուլերը, որտեղով օրենքը մտնում է եւ գնում է կյանքի կոչվում, բոլոր փուլերին մասնակից լինել եւ իմ գնահատականներում ես հենվում եմ վերջնական արդյունքի վրա։ Ահա։ Եվ դարձյալ մի հարց բարեփոխումների մասին, ի՞նչ բարեփոխումների մասին բանակում կարող է խոսք լինել, եթե ասենք Գրիգորի Խաչատուրովի նման ռազմական գործիչը, հրամանատարը, այդ գործից հասկացող մարդը այսօր կալանավայրում է։ Ցավոք, վերջին շրջանում Գրիգորի Խաչատուրովին կարողանում եմ հանդիպել եւ առօրյայում մեր անընդհատ քննարկումների առարկա թեմաներով խոսել գերակատարողական հիմնարկում։ Սկզնական փուլում առհասարակ փակեր տեսակցությունները, այդ թվում պատգամավորների համար վերջին փուլում
Երբ որ կալանավորման ժամկետը 3 ամսով երկարաձգեցին, այդ ժամանակ պատասխան դրույթը չկար եւ ես օգտագործելով նաեւ առիթը վերակատարողական հիմնարկում նրա հետ հանդիպել եմ։ Ընդհանրապես Խաչատուրովների ընտանիքը մեր ժողովրդի համար ասոցացվում են հաղթանակի կամային հատկանիշների ծառայության նկատմամբ ունեցած անսահմանափակ նվիրվածության մասով եւ Գրիգորի Խաչատրոյի նմաններն են, որ պետք է դրսում լինեին, բանակ կայացնեին, նրանք այն հնարամատաներն են, որոնք իրենց հետևից պետք է մարդկանց տանեին, բայց կյանքն ու ժամանակը ցույց տվեց, որ այս իշխանության համար հաղթողները, պայքարողները, սկզբունքայինները, նրանք դասակարգային թշնամիներ են եւ իշխանությունը այդ մարդկանց նկատմամբ մեծ արշավ է սկսել։ Խոսքը մենակ զինվորականներին չի վերաբերում, այլ այն քաղաքական պետական գործիչներին, որոնք ունեն իրենց ներդրում մեր պետականության մեջ, ունեն իրենց ներդրում առհասարակ վառ ներկայությունը քաղաքական դաշտում, սկսած Արմեն Աշոտյանից, վերջացած Գրիգորի Խաչատրով, այս պահին նաև Վանաձորի քաղաքապետը 16 թե 17 ամիսը ընտրություններից հետո կրել։ Հա, ավելի շատ, երևի տարի 7 ամիսը արդեն կալանքի տակ է, ընդ որում շատերը այնպեսի ժամկետում են կալանքի մեջ, որ եթե դատավիճիռ լիներ, նրանք նույնիսկ այդքան անազատության մեջ չէին գտնվի, բայց դե իշխանության այդ վնասակար եւ վտանգավոր քաղաքականությունը, որը միտված է հնարավորինս նրանց անազատության մեջ պահելու, փաստացի այսօր կյանքի է կոչվում։ Եվ այդ երևույթը նկատվում է ոչ միայն զինվորական կառույցներում, ոչ միայն զինվորականների շրջանում, ոչ միայն քաղաքական գործիչների շրջանում, այլև իրավապահ համակարգում մենք տեսնում ենք դատավորներ են հետապնդվում, փաստաբանների են ցեցում։ Գիտեք, սա համակարգված բնականաբար գործողությունների շարք է, որը նպատակ ունի համակարգը մաքրել բոլոր սկզբունքային մարդկանցից, բոլոր այն անձանցից, ովքեր ասում են իրականությունը եւ ովքեր առաջնորդում են օրենքով եւ սահմանադրությամբ, բոլոր այն մարդիկ, ովքեր զանգերի չեն պատասխանում, վերևից իջեցված քաղաքական ցուցումներ չեն կատարում, այդ մարդիկ բնականաբար այս իշխանության ժամանակ տեղ չեն ունենալու համակարգում եւ իշխանությունը փորձում է իրեն համահունչ դիմագից չունեցող, հայերենիքի զգացում չունեցող մարդկանցից իշխոր համակարգ ստեղծել, պետական կառավարման համակարգ, որով ըստ նրանց ավելի հեշտ է լինելու կառավարել գործընթացները եւ հնարավորինս անխոչնդոտ հասնել իրենց վերջնական նպատակին։ Արցախի հանձնումը փորձում են վերջնականացնել, վերջին օրերը իրականացնել, այսօր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքն է արդեն կասկածի տակ, ոչ միայն այն պատճառով, որ հետպատերազմյան ժամանակահատվածում Ադրբեջանը մեծ թվով տարածքներ է նաև Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից, այսպես ասեմ, բռնազավթվել, նաև այն, որ Ադրբեջանի հետ տարվող բանակցությունները ենթադրում են նոր տարածքային կորուստներ եւ ըստ էության ենթադրում են Հայաստանի կենսունակության կորուստ, որը բնականաբար բերելու է բոլոր համակարգերի արդեն վերացմանը։ Հիմա մի փոքր ավելի քաղաքականության դառնանք։ Վարդան Օսկանյանի հայտարարությունը վստահեմ լսել եք, նա ասաց, որ ինքը կարող է դիվանագետների փորձառու խմբով փոխել բանակցությունների ընթացքը, պարզապես մի պայման դրեց, որ Նիկոլ Փաշինյանը լռի, այսինքն չմիջամտի այս հարցերին, և նա խոստանում է իսկապես փոխել իրավիճակը և Արցախի համար ամենակիչը ստեղծել կայուն, կայուն վիճակ ինքնորոշման հարցի հետ կապված եւ այլն, դա ենթադրում է նաեւ կայուն վիճակ Հայաստանում, ես այսպես եմ հասկանում, որքանով եք դուք վստահում Օսկանյանի այդ հայտարարությանը։ Գիտեք, հենց մենակ այն ներողություն Սերժ Սարգսյանն իր հայտարարություններից մեկում դա հիշատակել չէ, ասում է, եթե ասում է, ուրեմն գիտեք, պետք է հաշվի առնենք այն հանգամանքը, որ այն նախապայմանը, որի մասին խոսում է Վարդան Օսկանյանը, իշխանությունների լռելու, ինչի հետ է կապված։ Երբ որ հարցում են, ասում են, հնարավոր է բանակցային գործընթացում մեզ համար դրական փոփոխություն ունենք, ես առաջին նախապայմանը ես ինքս ասում եմ, այո, առաջին դա այն է, որ այս մարդիկ պարզապես զերծ մնան
Հայաստանն ու Արցախի շահերը տրորող հայտարարություն են չեսնելուց։ Երբ որ երկրում Նիկոլ Փաշինյանի, այսինքն առաջին դեմքի մակարդակով հայտարարվում է, որ մտադիր են Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, մյուս նրա քաղաքական խմբակի ներկայացուցիչները սկսում են ամենօրյա իրենց հարցազրույցներում հայտարարել, որ թե Արցախը Ադրբեջանն է, թե Արցախի ի սկզբանե Ադրբեջանն է եղել, Արցախի հարցը որևէ պայմաններում չի քննարկվել ինքնորոշման իրավունք իրացման պայմաններում, ինչը բնականաբար ամբողջովին սուտ եւ հնարավոր է։ Բնականաբար դու արդեն բանակցային քո մանյովրի ճկունության հնարավորությունները բերում հասնում ես զրոյի։ Ինչի շուրջ պետք է գնաս բանակցես, երբ դու արդեն իսկ հայտարարես, որ Արցախը քո համար արդեն Ադրբեջանն է։ Դա տեղի ունի ոչ միայն քաղաքական մակարդակում, դա արդեն իշտում է բոլոր մակարդակներ, տեղեկատվական, քարոշական, ես փորձում եմ մարդկանց մեջ վերել տեղավորել այն հանգամանքը, որ Արցախը հայկական չէ։ Նույն ձևով սրանք ինչ տարածք հանձնեն կամ Ադրբեջան ինչի նկատմամբ հավակնություն ներկայացնեն, նույն անելով նաև այդ տարածքի նկատմամբ Սյունիքի, Գեղարքունիքի, Վայոց Զորզի մնացած բոլորի նկատմամբ։ Դրա համար այս տեսանկյունից նույնիսկ գոնե հայտարարություն չանելը արդեն իսկ նշանակում է որոշակի հնարավորություն դաշտ։ Ցավոք մենք այդ կետին ենք եկել հասել։ Վարդան Օսկարյան երկար տարիներ բանակցել է Արցախի հարցով, իշխանության այն հակառակ պնդումները, թե գիտեք, եթե լուծող է, թո լուծեր, որևէ մեկը չի ասում դա հարակ լուծվող հարց է։ Խնդիրը այն է, որ ժամանակի ընթացքում բանակցային գործընթացում մենք 90-ականներից եկել էինք, հասել էինք մի հատ փուլի, պայմանական Մադրիդյան փաստաթուղթ, երբ որ Արցախցիների ինքնորոշման իրավունքը արդեն ես որպես աշխատանքային փաստաթուղթ ընդունվել էր նաև Ադրբեջանի կողմից եւ քննարկումները գնում էր եւ բոլոր միջնորդների։ Այո, հարակֆեի, որը գնում էր քայլերի որոշակի հաջորդականության հետ կապված։ Եվ սրանց այն պնդումները, որ գիտեք, ինքնորոշման հարց չի եղել, սա չի եղել, սա մի օր գալը մեզի պնդել, որ մենք Արցախյան պատերազմում հաղթանակ չենք տարել, բերել են պնդել, որ մենք տարածքներ չենք ազատագրել։ Ընդհանրապես բերել են պնդել, ասել, որ մենք դա չենք կարող, այլ են 3-րդ, 4-րդ, 5-րդ պետությունները։ Ճիշտ այնպես, ինչպես պնդում է օրինակ Ադրբեջանը։ Եվ այն հակափաստարկները, որոնք այս 3 տասնամյակում ներկայացրել են ադրբեջանցերը, հիմա նույնությամբ իրենց այդ հանդման գործընթացը արդարացնելու համար նույնությամբ կրկնում են այս իշխանությունները։ ՄԱԿ-ի հայտնի այդ 4 բանաձևերից վերջացած Արցախը Ադրբեջանին հանձնելու այդ հայտնի հայտարարությամբ։ Եվ Օսկանյանը առաջարկում է ելակետ վերցնել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի կարգավիճակը, նշելով, որ այն երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմում։ Ըստ էության դա նաև ինքնորոշման եւ Արցախի անկախության համար, այսպես ասեմ, փաստարկ պետք է ծառայի։ Կարծում եմ նրա պնդումը պայմանավորված է նրանով, որ երբ որ 80-ականներից սկսեց ազգային ազատագրական պայքարը, որը նաև որին զուգահեռ նաև արդեն խորհրդային միության փլուզման ժամանակահատվածներ, ինչ արեց Արցախը, Արցախը այդ ժամանակ որպես Լեռնային Ղարաբաղ ինքնավար մարզ օգտվեց այդ ժամանակ սովետական միության սահմանադրությունից եւ բնականաբար նաեւ միջազգային այն իրավունքից, որը ամրագրված է նաեւ օրինակ ՄԱԿ-ի կանոնադրության մեջ, եւ այդ գործընթացը իրավական ամբողջովին տեղավորվում էր եւ այդ ժամանակվա գործող սովետական այդ անխոցելեր բոլոր առումներով։ Այո, եւ կարծում նրա հղումը եւ ելակետը, որի մասին դուք նշում եք, կարծում նաեւ դրանով է պայմանավորված եղել։ Ահա։ Եվ թերևս մի քանի խոսքել այն մասին, թե ինչ է կարծում, օրինակ այս հայակվե նախաձեռնությունը, որ սկսվել է եւ հիմա ստորագրություններ են հավաքվում, այս խորհրդարանում ինչպիսի ճակատագիր կունենա, կգնա առաջ, ձեզ կհաջողվի արդյոք իշխանական պատգամավորներին բերել, այսինքն համաձայնության, թե ինչպես միշտ կգնա էլի կկորչի։ Ես կարծում եմ, որ նվազագույնը երկու խնդիր կլուծի։ Առաջինը դա հանրային իրազեկվացության մակարդակի բարձրացումը, իսկ դա անչափ կարևոր է այսօր գործառույթը։ Անկախ նրանից կընդունվի թե ոչ։ Այո, եւ երկրորդը մոբիլիզացիոն, այսինքն հանրային համախմբման ընդհանուր գաղափարների, նպատակների եւ ինչու՞ չէ,
արկա մեծ վտանգ է, որովհետև իշխանությունը անընդհատ փորձում է վտանգավոր գործընթացները կամ քողարկել, կամ իրեն զիջողականությունը բերել, տեղավորել դրա տակ, այ որ մենք սա անում ենք, որ պատերազմ չսկսի, այ մենք սա հանձնեցինք, որ պատերազմ չսկսի, եւ այլն, եւ այլն, այդ կերպ այդ թեզերի տակ, այսինքն այդ երկու ֆունկցիան գոնե կկատարեն։ İşkanıtsan masof te işkanıtsunu iş kani vons kani gide ki enkan kan xatesel ya da artıl neranset kaylere. Mutab işkanıtsun iş gaga parakan et haka hayka kand motet sumer irasel et sonra bir bani ara çıkanım. Aso işo meki nasıl gide ki oren xatetsin sama dutsun xatetsin da neran samar vore ve nişana kutsun çune. Pet ki oren xatel iren sıkıntıyla lütsel amar. Որենքի քախտեն սամացուն են քախտեն վերջտեն կտշնել դուսը կշպրտեն պատուանից այսինքն այսպիսի իշխանության պայմաններում այդ մասը երևի թե քննարկելի էլ չէ շնորհակալ եմ հետաքրքրությունս համար շնորհակալ եմ կհանդիպենք սիրելի բարեկամներ